Շնորհակալություն, Մեծարգո վարչապետ, հարգելի կառավարություն, քանի որ հարցը շատ կարճ է եւ շատ երկար է ստեղ ճակնկալիքների պայքարը դիտարկվեց, ես ուզում եմ մի փոքր նախաբանով սկսել, հետո անդրադառնալ հարցին, ու այլընտրանքային մոտեցում եմ ուզում ցուցաբերել ճակնկալիքների պայքարին, ես այնտեղ տեսնում եմ օգնության հուսահատ աղաղակ, ճիճ, որովհետեւ չկա պայքար եւ շարժում, որը ակնկալիք չունենա։ Եվ երբ հենց ամենասկզբից հայտարարվում է ճակնկալիքների պայքար, օրինակ երբ մի քանի ժամ հետո վարչապետի հրաժարական են պահանջում, ինձ շատ հետաքրքրում է, այդ պահին մտածում է, հիմա իրենք ակնկալում էին հրաժարական, թե ճակնկալում էին, ոչ թե չէին ակնկալում, խնդրում եմ հայերենի իմացությունը կասկածի տակ չդնել։ Եվ հաշվի առնելով սրա այդ համադրելով այն փաստերը, որ կառավարության շենքը շրջափակվում է ոչ աշխատանքային օրերին, ազգային ժողով իրենք գալիս են աշխատանքային ժամերից հետո, միգուցե մենք էստեղ տեսնենք փրկության այսպես մի խնդրանք, օգնության մի ճիճ, այսինքն մենք ստիպված ենք այս ամենը անել, բնավ չթերագնահատելով մնացած դերակատարներին, որոնք և իշխանազավթում, և պետության կորստին տանող քայլեր, դրանց մասին չեմ խոսում, բայց այստեղ ինչ-որ ես խնդրանք եմ տեսնում օգնության, բայց դրանք անդրադառնանք մենք հետո, երբ որ շատ կարևոր մարտահրավերներ ունենք երկրի առջև ծառացած, որոնց պիտի անդրադառնանք, ու այն երկիրը, որը մենք ենք երազում կառուցել, այդ երկրում իրենք էլ են շարունակելու ապրել և իրենք էլ են շարունակելու բարիքներից օգտվել, և եթե ես վստահ եմ, որ մեզ հաջողվելու է կերտել հրաշալի երկիր, իրենք էլ շարունակելու են մնալ այդ երկրի քաղաքացիները, ու այդ օգնության կոչը ես համարում եմ ընդունված։ Սա թողնենք մի կողմ, իսկ հիմա հարցը, որը հետաքրքրում է Հայաստանի Հանրապետության ադեկվատ ողջամիտ, այս պայքարից դուրս մնացած բոլոր քաղաքացիներին, սահմանազատման գործընթացը արդյոք շարունակվելու է, որքան է հավանականությունը, որ այն ընդանալու է և շարունակվելու է Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի հետ սահմանի ողջ երկայնքով, թե ինչ-ինչ հանգամանքների և պատճառների արդյունքում այն սահմանափակվելու է միայն Տավուշի մարզով։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը, համեցեքվան վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, Տիկին Բադալյան, ես ասացի, որ իրականում հայեցակարգային բանավեճ է տեղի ունենում և այդ ձևակերպում պատահական չօգտագործեցի, որովհետև հայեցակարգային բանավեճ կարող է տեղի ունենալ այդ թվում քաղաքական համախոհների միջև, այդ թվում նույն ընտանիքի անդամների միջև, այդ թվում նույն հանրության տարբեր ներկայացուցիչների միջև, եւ երբ որ մենք ասում ենք հայեցակարգային պայքար, նաեւ այդ երանգը նկատի ունենք, որ մենք համարում ենք սա խոսակցություն մեր եւ մեր միջև։ Սա շատ կարեւոր արձանագրում է, որովհետեւ առավել եւս ասացի, որ այսօր ընդդիմադիր հարթակներից հնչող շատ ձևակերպումներ մենք ինքներս ենք ժամանակին օգտագործել շատ ավելի բարձր, շատ ավելի կոշտ, շատ ավելի հավատալով դրան, և ստեղ մի էական հարց կա, մենք իսկապես հավատացել են, կամ առնվազն մեզնից շատեր են, հավատացել են դրան, բայց նաև շատ կարևոր է, ես մի անգամ ասի, երբ որ մեզ մեղադրում են, ասում են, դուք ես եք ասում, ես սա շատ կարևոր խոսակցություն եմ համարում, և այդ քննադատությունը, և այդ քննադատությանը պատասխանելը, որ և առիթ ունեցել եմ ասելու, որ երբ որ դու մի ճանապարով և այդ ճանապարին խորապես հավատացած լինելով գնում ես այդ ճանապարով, բայց ճանապարին տեսնում ես նշաններ և սկսում ես կարդալ այդ ճանապարը և սկսում ես հասկանալ, որ գնում ես սխալ ճանապարով, առաջնորդությունը հենց այդտեղ է, որ դու առաջնորդում ես քո հանրությանը ադապտաց հասկանալու են իրողությունները։ Տեսեք, ես ինչ ասացի, չէ՞, ինչ իրողություններ։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության առաջին դեմքը գնում է Ադրբեջան, ասում է, ես հիշում եմ, որ մենք իրար հետ պատերազմը նախապատրաստում էինք և մենք իրար հետ հաղթեցինք, հասկանում եք, սա ես էլ ասացի, ստեղս հասավ, միջև հասան դրան, որ դա հրապարակային հնչի, որովհետև ես դա չէի կարող ասել, սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ,
Ես դա ոչ 18 թվին կարայի ասեի, ոչ 19, ոչ 20, ոչ 21, ոչ 22, ոչ էլ 23, եւ ես չէի կարող ասել, եթե այդ նախադասությունը չընչեր։ Սրա ամբողջ խնդիրը։ Մեր շատ որոշումներ, որ մենք կայացրել ենք, հենց այդտեղից են բխել, որ այդ նախադասությունները մենք կարդացել ենք նույնիսկ այն ժամանակ, երբ որ դրանք չեն բարձրաձայնվել։ Եվ կարդացել ենք փաստաթղթեր, հասկանալով, թե ինչի համար այս ամեն ինչը։ Եվ Հայաստանի պետությունն ու պետականությունը եղել է մեր նպատակը։ Եվ սա է ամբողջը, եւ ես ձեզ ավելին ասեմ։ Ինչ ենք մենք միջև հիմա իշխանություն Հայաստանի Հանրապետությունում։ Մի պարզ պատճառով, որովհետև այս մեզ հետ այդ նույն ճանապարհը, ընկալման այդ նույն ճանապարհը անցնում է նաև մեր ժողովուրդը մեր մատուցմամբ։ Այո, ես պետք չէ, մեզ քննադատում են, մեզ հայհոյում են, մեզ մեղադրում են, մենք էլ ոչ մի մեղադրանքից չենք փախնում։ Ես 2021 թվականի ընտրություններից առաջ ես ամբիոնին և Հանրապետության տարբեր գյուղերում, քաղաքներում կանգնել ասել եմ, եթե ժողովուրդը որոշի ինձ գնդակահարել, ես հնազանդ գնդակահարության պատի տակ կանգնելու եմ։ Բայց այդ ճշմարտության փնտրտուքն է, որ մեզ իրար հետ վերելա այստեղ, որտեղ հասկացել ենք, որ կներեք արտահայտությանս, մեզ հետ վատ լավ չեն վարվում այն առումով, նույնիսկ կասկածի տակա դրվում մեր ինտելեկտուալ կարողությունը հասկանալու, թե ինչ ա կատարվում մեզ հետ։ Այդ ա տեղի ունենում, մենք դա ենք հաղթահարում, մենք մենակ չենք հաղթահարում դա, մենք ժողովրդի հետ ենք հաղթահարում, ավելի ճիշտ մենք նախ ինքներս ենք հասկացել, մենք էս շուտ ենք հասկացել։ Բայց այն հիմա ես ինչ որ ասում եմ հիմա, ես ասեի 4 տարի առաջ, տեսականորեն կարող էի ասել, բայց գործնականում դա հնարավոր չէր բազմաթիվ պատճառներով։ Հիմա ձեր հարցի երկրորդ մասին, հետագա ընթացքի մասին, ես ես քարտեզը երբ որ ցույց եմ տալիս, տեսեք, երբ որ սա ընդունվել է որպես լեգիտիմ հիմք Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի միջև սահմաններ որոշելու համար, սրանց ընդհանուր թիվը 19 հատ է։ Այս քարտեզը 19 հատով գծված է Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև ընկած ամբողջ տարածք, ամբողջ սահմանը։ Եվ այս իրողությունը, սա արդեն իրողությունն է, այն արձանագրությունը, որ ստորագրվել է 2024 թվականի ապրիլի 19-ին, ինքը արդեն իրողությունը, պայմանավորվածությունը, անկյունաքարը։ Եվ այդ պայմանավորվածությունը չի կարող առաջ չգնալ, որովհետև դա ես չեմ տեսնում դրա հնարավորությունը։ Կարող է դանդաղ գնալ առաջ, կարող է մի քիչ արագ գնալ առաջ, տեմպերը տարբեր կարող են լինել, բայց այդ պրոցեսը պետք է գնա, որովհետև երկու պետություն արդեն ստորագրել են, որ պետք է գնա առաջ, և մենք չենք կարող անլրջացնել մեր ստորագրությունը։ Իմիջայլոց, ի հեճուկս բոլոր բարդությունների, մենք անվտանգության խորհրդում էլ քննարկում ենք ունեցել, և ասել ենք, որ ես էլ է ինքնիշխանության հարց, որ ի հեճուկս բոլոր բարդությունների մենք ճշգրտորեն ճիշտ ժամկետներում, ճիշտ ձևով, ճիշտ ժամանակին իրականացնենք այն, ինչ որ պարտավորվել ենք որպես պետություն։ Այս նրբությունները երբեմն չեն, բայց դա ինքնիշխանության շատ կարևոր ատրիբուտ է։ Երբ որ դու դնում ես այդքան քաղաքական կամք ունես, դնում ես քո ստորագրությունը, և քիչ չի այդ քաղաքական կամք ունես ստորագրություն դնելու, այլև ի հեճուկս բոլոր դժվարությունների գնում և իրագործում ես քո ստանձնած պարտավորությունը, և դիմացինն էլ իրագործում է իր ստանձնած պարտավորությունը, բայց այդ պարտավորությունը դու ուրիշի առաջ չէ, որ ստանձնել ես, այլ քո պետության, քո պետական շահերի, քո պետականությունը, անկախությունը, ինքնիշխանությունը ուժեղացնելու նկատմամբ։ Եվ մենք գնալու ենք այս ճանապարհով։ Ես գիտեմ, որ հոռետեսությունը շատ մեծ է, բայց
այդ հորետեսության հետ էլ մենք պետք է աշխատենք։ Դա աշխատանք է, հասկանում եք, դա բան չի, դա ինչ-որ ալքիմիական գործողություններ չեն, դա աշխատանք է, որ մենք արել ենք, սկսել ենք, և պետք է այս աշխատանքը տանենք միջև վերջ միասին, այդ թվում խորհրդարանական գործընկերների աջակցությամբ։